Նախօրեին Անի թաղամասում գյումրեցիներին հանդիպել ու իր ծրագիրը ներկայացրել է «Մեր քաղաքը» դաշինքի ավագանու ցուցակը գլխավորող Մարտուն Գրիգորյանը, ներկայացրել ոլորտային ծրագրերը, այդ համատեքստում կարևորել ներդրումային հոսքեր բերելու ճիշտ միջավայր ստեղծելը։ Քաղաքապետը պիտի նպաստի, այնպիսի միջավայր պիտի ստեղծի, որպեսզի այդ թաղամասերում հետաքրքրություն առաջ գա, հետաքրքրություն առաջացնի, որ գործարարները ժամանցի վայրեր ու զբաղմունքի կենտրոններ հիմնելով այստեղ բերենք բիզնեսներ ու այդ ծրագիրը ես համարում եմ շատ իրատեսական ու ոչ թանկարժեք։ Ժողովուրդ ջան, ես ասում եմ, ես կարող եմ, ես գիտեմ ձևը, ես ունեմ այդ հնարավորությունները։ Եթե մարդիկ այդ ձեր շնորհիվ եմ աշխատելու։ Այսօր էլ դուք տեսնում եք, որ ես հնարավորինս ամեն ինչ անում եմ, որ չտանեմ ծայրահեղ սրման, չտանեմ բախման, որովհետև ես պատասխանատվություն ունեմ, ես պատասխանատու մարդ եմ ու պատասխանատվություն եմ իմ վրա վերցրել հանրապետության երկրորդ քաղաքը կառավարելու հայտ եմ ներկայացրել։ Ես առաջադրվել եմ հաղթելու համար։